Բարի օր ասենք Աստծո ժողովրդին, բարի եկաք Տեր Օջդունը Բաշտամունքի համար։ Բաշտենք, օրհնենք, փարաբանենք, շնորհակալ լինենք, փառքտանք մեր Աստծուն, ողջ եւ առողջ ենք, այսօր էլ առիթ ունեցանք հավաքվելու մեկտեղ, Տերը բարգաշանի այս բաները մինչև իր վերադարձը։ Մեր Գերագույն ուրախություն այսպիսի բաների մեջ այդպես չի, քույրեր եղբայրներ այդպես չի։ Դավիթը ասում է, որ երբ որ ասում էին Տեր Օջդունը գնանք, ուրախանում էի։ Մենք չենք ուրախանում, հավաքվում ենք Տեր Օջի առջև, իրար երես ենք տեսնում, ուրախանում ենք, իրար երես ենք նայում, Հիսուսին ենք տեսնում իրար մեջ, այդպես չի։ Փառք Աստծո, փառք Աստծո։ Ուրեմն Մենք ասացինք, որ մենք օրենքի դակ չենք, բայց շնորհքի դակ ենք, չէ՞, այդպես ասացինք, այդպես գիտենք, այսինքն մենք Աստծո օրենքը բայելով չէ, որ պիտի արդարանանք, բայց մենք արդեն արդարացած լինելով Քրիստոսի օրենքի դակ ենք, պիտի ջանանք Քրիստոսի օրենքներին հնազանդվել, նրա խոսքերին հնազանդվել, ինչպես առաջին Հովանու թուղթի մեջ է գրված, ասում է, մենք նրա պատվիրանքներն ենք պահում և նրա առջև հաջո եղած բաներն ենք անում։ Ուրեմն բացի պատվիրանքից, Տեր Օջը առջև հաջելի եղած բաներ էլ կան։ Դրանց էլ ուշադրություն դարձնենք, և մենք Քրիստոսի միտքը ունենք, և մենք իրոք գիտենք, թե ինչ է Տեր Օջը հաջելին։ Մենք պիտի ճանանք այդ սիրո օրենքին, ենթարկվել։ Հիմա եթե ասես ինչ է այդ օրենքը, ասեմ, անցյալ անգամ էլ ասեցի, էլի ասեմ, մեկտեղ հավաքվելը մի թողեք, այնքան ավելի, որքան այն օրվա մոտ լինելը գտեսնեք, խնդրեմ։ Սա իզուրդեղ ասված չի Աստծո խոսքի մեջ, ուրեմն մի բան կա, չէ, մենք ավելի լավ գիտենք ինչ է, որ Սուրբ Հոգին այդ գրել է տվել։ Ուրեմն պիտի ճանանք, եթե հարգալից պատճառներով ենք անում, ոչինչ։ Ես 45 օր հիվանդանոցում բարգեցի, որտեղ չէի կարող գալ, գներեք, չէի կարող գալ, դրա համար էլ չէ գա։ Բայց եթե մենք անհարգի պատճառներով ոչինչ բաների համար, ճանանք, որ այդպեսի ժամանակ մենք հաղթահարենք։ Ուրեմն հայտնության գրքից ենք գնալու դարձյալ, անցյալ առիթով հայտնության 9-րդ գլխի վրա էինք և 5-րդ փողը հնչվեց և հետո 6-րդ փողը հնչվեց, դրա մասին չխոսեցինք, բայց շատ պիտի չխոսեմ այդ բանի մասին, 6-րդ փողի մասին, շատ համառոտ ձևով ասեմ, Եփրատ գետի վրա 4 հրեշտակներ էին կապված և սրանք կապված էին ժամանակի և օրվա և ամիսի և դարի, այդպես է գրված։ Այդ նշանակում է, որ ճիշտ ժամանակի համար այդ հրեշտակները կապված էին և արձակվեցին, որպես իրենց ինչ-որ պատվիրված էր այդ անեն։ Մենք այդտեղ տեսանք 16 համարի մեջ և ձիավոր զորքերուն համրանքը երկու բյուրկ բյուրոց էր ու լսեցի անոնց համրանքը։ Ձիավորների համրանքը ինչ ձիավոր, բամը գրված չի այստեղ։ Բյուրկ բյուրոց նշանակում է 200 միլիոն, ուրեմն Եփրատ գետը պիտի ցամաքի, որպեսի արևելքի թագավորների ճամփան պատրաստվի և նրանք պիտի արևելքից արշավեն դեպի Երուսաղեմ, որպեսի Երուսաղեմը գործանեն։ Եթե մենք կարտանք 16-րդ գլխի 12 համարը, մենք այնտեղ կգտնենք, թե այս 200 միլիոնանոց բանակը ովքեր են։ 16-ի 12-ը, այնտեղ էլ դարձյալ 6-րդ հրեշտակը, որ սկավարակը թափեց երկրի վրա, այնտեղ 6-րդ փողը հնչվեց, իսկ այստեղ 6-րդ սկավարակը,
Ուրեմն դեսնում ենք, ես ձեզի նախորդ ասել էի, որ 6-ի մեջ ընդգրկված է 7-րդը, 7-ի մեջ էլ 6-րդը։ Եվ այս 6-րդը կամ 7-րդը ավելի ճիշտ 7-րդ սկավարակը եւ 7-րդ փողը սրանք կրում են միջև հայտնության, այսինքն ավելի ճիշտ նեղության շրջանի վերջը միջև։ Բայց մինչ նրանք գնալը, նրանցից առաջ դեպքեր կան, որ գադարվում են։ Ինչ են գադարվում։ Այնտեղ կա երկու վգաների մասին, որոնք Մովսես եւ Եղիան են։ Դրանից հետո կա այն գինը, որ անաբատ փախավ, եւ կա դարձյալ, որ երկինքի մեջ պատերազմ եղավ Միքայել իր հրեշտակներով, Սատանայի հետ եւ այլն։ Դրանից հետո կա, ասենք, այդտեղ գրոնական Բաբելոնը, քաղաքական Բաբելոնը կա եւ այլն, այդ նյութերը կան։ Բայց այս 7-րդ փողը եւ 7-րդ սկավարակը ցույց են տալիս այս բոլորի վախճանը։ Բոլորի վախճանը։ Եվ մենք այստեղ գարտում ենք 6-րդ հրեշտակը, իր սկավարակը Եփրատի վրա թափեց։ Այնտեղ էր Եփրատ գերի վրա գաված հրեշտակները արձակվեցին։ Եփրատի վրա թափեց, ու անոր ջուրերը ցամքեցան, որբեսի այդ 200 միլիոնանոց բանակը Արևելքի թագավորների ջամփան պատրաստվի։ Տեսնում եք։ Ուրեմն մենք իրար հետ միասին զուգընթաց պիտի գարտանք, որպեսզի մենք կարողանանք հասկանալ այդ բաները։ Ես չեմ ուզում երկարացնել այդ տեղի մասին, որովհետև ավելի կարևոր նյութեր կան, եւ մենք տեսնում ենք, որ 7-րդ 6-րդ փողի եւ 7-րդ փողի միջև ինտերվալ գոյություն ունի դարձյալ, ընդմիջում գոյություն ունի, եւ ինչ է այդ ընդմիջումը, 10-րդ գլուխն է, այն հրեշտակը զորավոր, հետո մենք տեսնում ենք այն փոքրիկ գրքույկը, որ ասեց Ար եւ Գեր, եւ Գերավ, ասում է Գերա, Բեռնիս մեջ մեղրի պես քաղցր եղավ, բայց Փորիս մեջ դառնություն պատճառեց։ Դա գա մեկ էլ երկու վգաների մասին գա, 11-րդ գլուխը, որից հետո անմիջապես սկսվում է 7-րդ փողը, 7-րդ փողը։ Որոշ բաներ մենք պիտի նայենք հիմա սրանց մասին։ Ես ձեզի 10-րդ գլխի առաջի համարը, որտեղ զորավոր հրեշտակի մասին գրված է, սրա մասին ես խոսել եմ։ Իմ առավանդ դերոջը, եթե հիշում եք, դերոջը հրեշտակի մասին խոսել էի ձեզի, չէ՞։ Հինգ գդագարանից օրինակներ էի բերել, որ այդ հինգ գդագարանի մեջ հիշված բոլոր դերոջը հրեշտակը իր հետ միասին նաև ունի մագանուն ունի, որ ցույց է տալիս, որ սովորական հրեշտակը դա չի կարող ունենալ, ուրեմն դա Քրիստոս ինքն է մարմնարությունից առաջ, հինգ գդագարանի մեջ։ Նախ առաջի անգամ մենք տեսանք, որ դերոջ հրեշտակը մորենիի մեջ իջավ եւ այրվում էր մորենին, եւ Մովսեսը դեսավ, հետաքրքրվեց, ինչու մորենին այրվում է եւ չի սպառվում, գնամ դեսնեմ, ասեց, եւ մորենիի մեջից դերոջ հրեշտակը ձայն տվավ։ Եվ ասա Մովսես, Մովսես, ոտքիդ կոշիկները հանեք, եթե ստեղից սուրբ է։ Ես եմ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը։ Այդ հրեշտակը, որ մորենիի մեջ իջավ, Աբրահամ, Իսահակի, Հակոբի Աստվածն էր։ Եվ դրա նման դեռ շատ օրինակներ կան։ Դրա մասին խոսել էի, էլի այստեղ գրված մի քանի բաներ կան։ Մենք դարձյալ դեսնենք այդ հրեշտակի մասին։ Շատ չէ, բայց որոշ բաներ ասենք։ Նախ առաջի համարի մեջ գրված է, որ այդ հրեշտակը անփակած էր, ամբերհակել։ Ամբը խորհրդանշանն է Քրիստոսի։ Ինչպես օրինակի համար, եթե գարտանք հայտնություն առաջին գլուխ եւ 7 համարը, մենք այնտեղ կտեսնենք։ Առաջին գլուխ 7 համարը։ Ահա ամբերով գուկա, ու ամեն աչք պիտի տեսնե զանիգա, եւ նրանք, որ զանիգա խոցեցին, ամբերով գուկա,
Ամբերով գնաց, ամբերով պիտի գա։ Երբ որ վերջի հրանքներն էր դալիս Տեր Հիսուս Վիտենյաս լեռան վրա աշակերտներին, եւ մեկ էլ աշակերտները տեսան, որ Հիսուս կամաց-կամաց վեր է բարձրանում։ Իրենց համար անսովոր մի բան։ Եվ կամաց-կամաց Հիսուսը լավ, եւ քանի որ նրանք գնային, ամպը առազանի գա անոնց աչքեն ու այլևս չտեսան։ Ուեմ ամպ մեգա Հիսուսին ծածկեց, էլ չտեսան, Հիսուս գնաց։ Ուեմ ամբերով գնաց, ամբերով էլ պիտի գա, եւ ամեն աչք պիտի տեսնե, նրան խոցողներն էլ պիտի տեսնեն, եւ ինքը խոցված կողով պիտի գա ի նշան հրյաներին, որպեսի տեսնեն, որ այն խոցված Հիսուսը, որ եկավ իրենց ազատագրելու, դա այն Հիսուսն է, որին խոցել էին իրենք։ Եվ եթե մենք նայենք 5 դակարան մեջ, Դանիել 7-րդ գլուխ 13 համար, ահա ամբերով մեկը ու կար որդվող մարդու նման, Քրիստոսն էր, եւ մոտեցավ, եւ անոր իշխանություն, պատիվ, թագավորություն դրվեց։ Երկրորդ բանը, որ նրա համար հիշված է այստեղ, նրա գլխի վրա ձիաձան կար, ձիաձան։ Եզեկելի առաջին գլուխը, երբ Աստծո փառքը երևացավ, եւ Եզեկելը տեսավ, նրա վրա ձիաձան կար, ձիաձան կար։ Ձիաձանը ի՞նչ է։ Ձիաձանը խաղաղության նշան է, չէ՞։ Ձիաձանը խաղաղության նշան է, որը սովորաբար միշտ անձրևից հետո երկնագամարում երևում է։ Եվ ի՞նչ եղավ, երբ որ Աստված Նոյի էր ուղտ էր անում տաբանից հետո, որ դուրս եկան, Աստված ուղտ արեց, որ այլևս ջերով չսպաննի մարդկանց։ Եվ իմ աղեղս ամբի մեջ պիտի դնեմ, ասեց, որպես իր ուղտի նշանը։ Եվ ամեն անգամ, որ անձև էր լինում, մինչև հիմա էլ, երբեմն շատ անգամ տեսնում ենք ամբը, եւ դա Աստծո հետ եղած ուղտի խաղաղության նշանն է։ Ուրեմն, մենք գիտենք, որ ձիաձանը լույսի գույներն են, չէ՞, լույսի գույներն են, ձիաձանը։ Մենք ուրիշ ինչ կարող ենք սովորել, որը դարձյալ փաստվի, որ ձիաձանը խորհրդանշում է Քրիստոսը։ Մենք տեսանք Աստված, երբ որ սրբարանը պիտի սարքվեր, վարակույրը պիտի սարքվեր սրբարանի, սրբություն սրբոցի եւ սրբությունի միջև պիտի դրվեր այդ վարակույրը։ Եվ Աստված պատվիրել էր, որ երեք գույներով պիտի լներ՝ կարմիր, գաբույտ եւ ծիրանագույն։ Մեր դրոշակը հայկական ի՞նչ գույն է, կարմիր, գաբույտ, նարնջագույն, չէ՞, ուրեմն այդտեղից են վերցրել։ Եվ սրբարանի վարակույրը երեք գույնով պիտի շինեք, ասեց Աստված, կարմիր է, կրկնակի գաբուդագի և ծիրանագույն է վարակույրի գույները։ Եվ առաքյալը մեզ ինչ է ասում Եբրայեցի սրտի մեջ։ Ուրեմն ասում է, համարձակություն ունենանք Սուրբ Տեղը մտնելու, այն նոր ու գենթանի ճամփով, որ մեզի բացավ վարակույրի մեջ են, որ է իր մարմինը։ Համարձակություն ունենանք Սուրբ Տեղը մտնելու, վարակույց այն կողմը Աստծո ներկայությունն էր, ուղտի դաբանակն էր, որտեղ որ Աստված էր ներկայանում, եւ քահանայապետը մտնում էր այնտեղ դարեկան քավության։ Ուրեմն այն նոր ու գենթանի ճամփով, այն ճանապարհը, որ մեզ համար բացեց Հիսուս, գենթանի, այսինքն ապրեցնող ճամփա է, այն նոր ու գենթանի ճամփով, որ բացավ վարակույրի մեջ են դեպի Աստված, որ է իր մարմինը։ Ուրեմն մարմինը, վարակույրը խորհրդանշում էր Քրիստոսի մարմինը, եւ այն երեք գույնով էր, այսինքն ձիաձանի գույների նման։ Ուրեմն տեսնում ենք, այս ձիաձանը նաեւ այդ հրեշտակի վրա կար։ Հաջորդ բանը,
գրված էր, որ նրա երեսը արևի պես էր։ Այդ հրեշտակի երեսը արևի պես փայլում էր։ Մենք ուրիշ ինչ վկայություններ ունենք։ Առաջին գլխի 16 համարը հայտնության ու իր աջ ձեռքը, ձեռքի մեջ 7 աստղեր ուներ, ու իր բերնեն սրած երկբերան սուրմը գելներ, և իր երեսը արևի պես էր, որ իր զորությունով կփայլի։ Հիսուսի երեսը արևի պես փայլում էր։ Երբ որ Դամասկոսի ճանապարհին երևաց ինքը Սողոսին, և Սողոսը վար ընկավ, ասում է, չորս կողմս լույս ծագեց, արևի լույսից, ցերեկ ժամանակ, արևի լույսից, ցերեկվա լույսից ավելի, ուրեմն Քրիստոսի ներկայությունն էր, որ այդ լույսը ծագեց, և իր աչքերն էլ գուրացավ։ Եվ հաջորդ մի բան մենք տեսնում ենք որտեղ, այլագերբության լեռան վրա, չէ՞, այլագերբության լեռան վրա, որտեղ որ ինքը այլագերպվեց, իր աստվածային բարքը հակավ, և հանդերձները ջերմակցան, և երեսը արեգակի վես փայլում էր, այդպես է գրված, չէ՞։ Ուրեմն որևէ մի հրեշտակ այս բաները չուներ, որ իր մասին խոսներ։ Եվ ոտքերը գրագեսյունի պես էր, ոտքերը գրագեսյունի պես, առաջին գլխի 15 համարը, իր ոտքերը ոսկե բղինցի նման, որպես է հնոցի մեջ կրակ դարձած։ Ինչ զարմանալի է, չէ, մեր հասկացողության չի ընգնում, չենք կարողանում մենք ըմբռնել, հասկանալ, այս ինչ բան է։ Եվ եթե մենք կարդանք Ելից գրքից, 14 գլուխ 3-րդ համարը, գարտամ, Ելից 14 գլուխ 3-րդ համարը, մենք գիտենք, որ Իսրայելը, Եգիպտոսից հանողը, ով էր, դերոջ հրեշտակն էր, չէ, դա Եհովան էր, չէ, դերոջ հրեշտակը, Քրիստոսն էր ինգը դա գրանի մեջ։ 14 համարը, 14 գլխի 19 համարը գրված է, և Աստծո հրեշտակը, որ Իսրայելի բանակի առջև են գերտար, ելավ ու անոնց յեդևը գնաց։ 24 համարը, և եղավ, որ առավոտյան բահուն դերը, երոջ հրեշտակը, դերը Եգիպտացոց բանակին նայեցավ, գրագի ու ամբիստյունի մեջ են, և Եգիպտացոց բանակը խրովության մեծ ծկեց։ Ինքը ցերեկը ամբի շուքով էր դանում ժողովրդին, գիշերն էլ գրագեսյունով էր դանում, թե լուսավորելու և թե ապահովության համար։ Եվ որ Փարավոնի զորքը հալածում էր Իսրայելի ժողովուրդը, ինքը գնաց Իսրայելի ժողովրդի յեդևի կողմը պաշտպանելու համար։ Նրանք ամբողջ գիշերը անցան, կարմիր ձով անցան, և չկարողացավ զորքը նրանց մոտենալ։ Այսպես գրագեսյունով և ամբիստյունով դերոջը հրեշտակը նրանց առաջնորդում էր։ Եվ հիմա այդ հրեշտակը երևացավ, որի համար գրված է, որ նրա ոտքերը գրագեսյուներու պես էր։ Եվ տեսնենք դեր ինչ գրված է իր մասին։ Եվ աջ ոտքը ձովի վրա դրավ ու ձախը ցամաքի վրա։ Ինչ է նշանակում սա։ Այս նշանակում է, որ ինքը ամենազոր է, ամենագարող է, և իշխանություն ունի թե ցամաքի վրա և թե ձովի վրա։ Եվ Հիսուս, երբ որ երկինք պիտի գնա, ասավ, երկինքի ու երկրի բոլոր իշխանությունը ինձ տրվեց իմ հորմես։ Երկինքի երկրի բոլոր իշխանությունը Հիսուսին է դրված, որպես դերերի դերը։
Դարձյալ մենք կարդում ենք, որ ինքը մեծ ծայնով աղաղակեց Արյուձիմը գոչելու պես։ Արյուձիմս գոչեց, ձայն անեց ինքը։ Ինչ ենք կարդում Հայտնության 5-րդ գլխի մեջ, 5-րդ գլուխ, 5 համարը։ Ու երեսները մեկը հասավ ինձ՝ «Միլար, ահա Հուտայի ցեղեն եղող Արյուձը Դավիթի արմատը հաղթեց այն գիրկը բանալու»։ Ուրեմն Հուտայի ցեղեն եղող Արյուձը Դավիթի արմատը, այս Արյուձի պես գոչող ձայնանողը ինքը Դավիթի արմատն էր, ասին Քրիստոս։ Ի վերջո, վերջի բանը, որ կարդում ենք իր համար, «Եվ այն հրեշտակը երդում արավ»։ Եվ այն հրեշտակը, որ ձովում վրա, ուցամակի վրա գայնած տեսա, իր աջ ձեռքը երգինք վերցուց ու երդում արավ Հավիդյանս Հավիդենից կենդանի եղողին վրա։ Երդում արավ։ Ընդհանրապես երդումը փոքրը մեծի վրա է անում, որպեսզի իր ասած բաների ստուգությունը հաստատի։ Եվ առաքյալ ասում է, ամեն տեսակի հագարագություններին վերջ տալու համար Աստված երդումը մեծ ծկեց, եւ քանի որ իրենից մեծ մեկը չգար, իր անձի վրա երդվեց։ Եվ հիմա այստեղ հրեշտակը ամենագարող Աստծո վրա է երդվում։ Բայց նույն այս հրեշտակը, երբ որ մենք կարդում ենք, ես ձեզի անցյալ անգամ դեռ նել ասել էի, դադարած կրկի մեջը, որտեղ որ ինքը բոքիմ ելավ, դադավրած առաջին գլխի, երկրորդ գլխի առաջի համարը, դերոջ հրեշտակը գաղգաղե է բոքիմ ելավ ու ուսավ, «Ձեզ Եգիպտոսե հանեցի»։ Տեսնում եք, ուրեմն դերոջ հրեշտակը ինքն էր, որ Եգիպտոսից հանեց։ «Ձեզ Եգիպտոսե հանեցի եւ ձեզ այն երգիրը բերի, որու համար ձեր հայրերուն երդում էրեի»։ Այդ հրեշտակը երդվել էր, ում էր երդում արել? Աբրահամին, Աբրահամի մոտ եկողը, դերոջը հրեշտակն էր, Քրիստոսը, կամ եթե ուզում ենք ասել, Եհովան ինքն էր, որպես փրկիչ։ Եհովա փրկիչ Աստվածն է, ես ասեցի անցյալ անգամ, էլի հիշեցնեմ, Էլոհիմը Աստված է, որի մեջ ընդգրկված են Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, եւ Էլոհիմը ստեղծագործող Աստվածն է, բայց Եհովան փրկիչ Աստվածն է։ Դրա համար Իսրայելին ասեց, որ Մովսեսի միջոցով, «Ձեր հայրերին իմ անունովս չհայտնվեցի»։ Այսինքն Աբրահամին, Իսահակին, Ագոպին Եհովա անունով չհայտնվեցի, որտեղ նրանք փրկության մեջ չունեին։ Բայց հիմա Իսրայելի ժողովուրդը, որ Եգիպտոսի մեջ էր, փրկվելու պետքություն ուներ, հիմա իմ անունովս, այսինքն որպես Եհովա ինքը հայտնվեց ազատագրելու համար այդ ժողովուրդը։ Եվ ազատագրեց էլ, նրանց արջևից ետևից էլ գնաց, եւ այն գնացողը այն վեմն էլ ինքն էր, եւ այդ վեմից դուրս եկա ջուրն էլ Սուրբ Հոգին էր։ Ուրեմն ձեր հայրերուն այդ երդում էրերեի, այս հրեշտակը ոչ թե միայն ամենագարող Աստծո վրա է երդվում, եւ դրանով ցույց է տալիս, որ ինքը նրանից ցած է ինչ-որ, բայց տեսանք նույն հրեշտակը ինքը անձամբ երդում արեց,
հայրերի հետ, որպեսի իրենց ազատագրի։ Ուրեմն այսքանը դերո չերեշտակի մասին բավական էլի ժամանակ տվինք և ուրիշ բաներ ունենք խոսելու։ Ուրեմն նա ինչ արեց, ձերկը վեր վերցրեց և ըսավ, երդումը ըրավ Հավիդյանը Սավիդինից կենդանի եղողին վրա, որ ստեղծեց երգինքը, ինչ որ անոր մեջ է, ու երգիրը ինչ որ անոր մեջ է, և ձովը ու ինչ որ անոր մեջ է, թե ալ ժամանակ պիտի չլա։ Հետաքրքիր խոսք է, երդում արեց, էս ժամանակ պիտի չլնի։ Ինչ է ուզում ասի դրանով, էս ժամանակ պիտի չլինի։ Իսկ մարդիկ կարծում են, որ իրենք Հավիդյանը Սավիդենից պիտի գոյադևեն, որ չգիտեն, որ իրենց համար ժամանակ սահմանված է։ Սովետների ժամանակ կոմունիստները կարծում էին, որ իրենք Հավիդյան պիտի գոյադևեն, պիտի գնան մարդկության, պատմության պայծառ աբական, որ շարաչում է հորդ կեպիտես, գետիպես, դեպի Օրգանյան աբակային, ինչ շրայլ խոսքեր սատանայական։ Բայց էլ ժամանակ պիտի չլա։ Մի քանի վկայություններ դանք, որպեսի կարողանանք ավելի լավ հասկանալ։ Գործարակելոց 17 գլուխ 27 համար։ Գործարակելոց 17 գլուխ և 27 համարը կարդանք այնտեղ։ Սանվեց համարից, ու բոլոր մարդոց ազգերը մեկ արյուն է երավ, այսինքն Աթամի արյունը, որ փոխանցվեց, մեկ արյուն է երավ, որպեսի բոլոր երգերի երեսի վրա բնագին, և որոշված ժամանակներ հաստադեց, Աստված ծրեց այդ ժողովրդը Բաբելոնից հետո, և յուրաքանչյուրի համար ժամանակ սահմանեց, ամեն ազգին, ու անոնց բնագության սահմաններ, ուրեմ բնագության սահմաններ որոշեց, հայը բիդի աբրի, ասենք թե գովգասում այդտեղ, վանալոջի մոտ, որդեղ հրասված դրախտը շինեց, բայց դրախտ չը մնած ավսոս, մեզի սահմանեց այդտեղ ապրենք, Ռուսներին սահմանեց ապրեն հյուսիսային երկիրը, եվրոպացիներին, բոլոր ազգերին, բադահական բամը չկա եղբայրներ քույրեր այս աշխարում, ամեն բան տնօրինված է Աստծո կողմից, կարգադրված է ամեն բան, և որոշված ժամանակներ, դեղը ասեց, ասված, և ժամանակ սահմանեց, այսքան դարի, այսինքն, Սովետական սիստեմը այսքան դարի, 70 դարի պիտի գնա և պիտի վերջանա։ Դեմոկրատիան այսքան ժամանակ պիտի լինի, պիտի վերջանա։ Եվ ուրիշ բանը, բոլորին սահման և ժամանակ տրված է, դրանից տարբեր բան չի կարող լինել։ Եվ երդում էր, թե ալ ժամանակ պիտի չլա։ Հիմա դու եկար, Ոսմանյան թուրկը և գրավեցիլ մեր երգիրը, լավ արիր, արիր, դու գարդում ես կեզի բիտ մնա էդի, կեզի բիտ չը մնա, ենի իր դերը ունի այնդեղ և որոշված ժամանակ էլ գա, ժամանակը որ կա, կու ձերից կարնեն, կեզի համար որ դեղ էր նախադեսել ասված, կեզի գուղարգի այնդեղ, դու ուզես, չուզես կգնաս։ Ուրիշ մի վկայություն, օրինակ Երեմիա 27-ի մեջ, տեսնենք ինչ է գրված, Երեմիա մարգարեն ինչ է գրում Աստծո խոսքից,
Երեմիա 27 գլուխ 27 գլուխ եւ 7 համարը 27-ի 7-ը Ուրեմն Աստված որոշեց, որ հրեա ժողովրդին Բաբելոն աքսորությամբ տանի։ Որոշեց։ Թե նրանցից շատերը չուզեցին գնալ, ապստամբեցին եւ այլն, բայց ջարդվեցին։ Եվ Երեմիան Աստծո խոսքով ասեց. Պետք է գնաք Բաբելոն։ Պետք է ենթարկվեք Նաբուկոդոնոսորին։ Ձեզի համար լավ պիտի լինի։ Սուտ մարգարեն էին դուրս գալիս, ասում էին, չէ, մենք պիտի չգնանք, պիտի չենթարկվենք։ Իսկ Երեմիան ասում էր, 70 տարի մենք գերի պիտի մնանք այնտեղ։ Աստված այդպես էր որոշել։ Երբ կարդում ենք 27-ի 6-ը, այնտեղ գրված է. Եվ հիմա այս բոլոր երկիրները ես իմ ծառայիս Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորին ձեռքը կուտամ։ Ով կարող է չի ասել։ Աստված որոշել է այդպես պիտի լինի։ Հետո գարտում ենք, մինչև անոր երկրի ժամանակն էլ հասնի։ Տեսնում եք, հավիյան չէ։ Ժամանակ սահմանված է, 70 տարի նրանք գերի պիտի մնան, 70 տարի հետո գերությունից դուրս պիտի գային, Դանիելի մարգարեության համաձայն 7 յոթնյակները, եւ Բաբելոնի ժամանակն էլ պիտի գար, եւ բարսիկները պիտի գային եւ պիտի գրավեին։ Մինչև անոր երկրի ժամանակն էլ հասնի, ու զանի գայալ շատ ազգեր ու մեծ թագավորներ իրենց ծառա անեն։ Եվ ասում է Աստված, այն ազգը, որ եթե չի ենթարկվի Բաբելոնին եւ այլն, ես այցելություն մի դինեմ, ասում է նրանց, սովով, ժանդախտով, սուրով եւ այլն։ Ուրեմն Աստված ժամանակները որոշում։ Այդ ժամանակը ոչ բագաս կլինի, ոչ էլ ավել կլինի։ Եվ այն որ գալու էր, պիտի գա, եւ պիտի չուշանա։ Եթե ուշանա, անորը սպասե։ Անշուշտ պիտի գա, սուտ պիտի չելլե։ Ինչպես որ ժամանակին Հիսուսի ծնունդյան մասին մարգարեն գրել էր, Եսայի մարգարեն, այնպես էլ գրված է նրա երկրորդ գալստյան մասին։ Ոչ առաջ, ոչ հետ։ Մնում է, որ մենք ավատքի կյանքը շարունակենք, կամ արթուն լինենք, կամ էլ ննջած լինենք, կարևորություն չունի։ Աբրիլը Քրիստոս մեռնի լոգու թող լինի, մենք պիտի լինենք հավիյան Քրիստոսի հետ։ Արդեն մեր կյանքը երկինքն է Քրիստոսի մեջ։ Երկու գրություն կա, մեկը գործարակելոց է, Ուգաս 21-ի մեջ է, մյուսն էլ գտնվում է Հռոմեացի 11-ի մեջ։ Մեկի մեջ գրված է, որ ազգերի ժամանակը լրանա, Ուգասի մեջ է գրված, 21-ի 24-ը, ազգերի ժամանակը լրանա, Եվ Հռոմեացի 11-ի մեջ էլ գրված է, որ մինչև հեթանոսների լրությունը մտնե։ Հաջող այս երկուսը շփոթվում է, բայց սրանք շատ տարբեր են իրարից։ Հեթանոսների լրումը եւ ազգերի ժամանակը ամբողջությամբ տարբեր են։ Հեթանոսների լրումը նշանակում է եկեղեցիի ամբողջանալը։ Երբ հեթանոսները, այսինքն ազգերը, բիդի մուտ գործեն եկեղեցիի մեջ, լրում են եկեղեցիի, երբ որ մտնես, ժամանակ կա, սահման կա, այդ ժամանակ եկավ, լրացավ, Քրիստոսի մարմինը ամբողջացավ, վերջացավ այլևս, չի կարող մնալ երկրի վրա, նա բիդի գնա երկինք։
բայց ազգերի ժամանակը ուրիշ բան է։ Այլ բացեմ Ղուկաս 21-ը, Ղուկաս 21-ը բացեմ, Ղուկաս 21-ի 24-ը, Եվ Սուրի Բերնաբի դինան Մեղուկյան շրջանին հրյաները ու բոլոր ազգերու մեջ գերի պիտի դարվին ու Երուսաղեմ ազգերուն ոտքի գողան պիտի ըլլա որքան երկար դեր մինչև ազգերի ժամանակը լրանա Քանի անգամներ Երուսաղեմը ոտքի գողան եղել է, քանի անգամներ պատմության մեջ։ Եվ ազգերը ոտքի գողան են արել։ Մանավանդ հրոմեացիները սովորություն ունեին, եթե մի քաղաք գերի էին վերցնում, գութանը դնում էին քաղաքի մեկ ծայրից մինչև մյուս ծայրը վարում էին։ Եվ Հիսուս ասում է, մեկ անգամ եւս դա պիտի լինի Նեղուկյան շրջանին։ Հետանոսների ոտքի գողան պիտի լինի, մինչև ազգերի, մինչև հետանոսների, ինչը ժամանակը լրանա։ Ուրեմն ազգերին ժամանակ որոշված է, իսկ մարդիկ իրենք ազգերը հերանգարներ ունեն, տասնյակ տարիներ հետոյի համար, ինչեր են մտածում, 2004 թվականին ինչ պիտի անեն, ուր պիտի գնան եւ այլն։ Բայց ժամանակ սահմանված է։ Մի օր այդ ժամանակը պիտի վերջանա, ազգերի իշխանությունը պիտի վերցվի իրենց ձեռքից։ Այլևս մեծ ազգերը պիտի չհողորդան մյուսների վրա, Ամերիկա, Չինաստան, Ռուսաստան եւ այլն, Հնդկաստան, բազմաքանակ ժողովուրդ, հզոր երկիրներ են սրանք եւ մեր Հայաստանի նման էլ մի ոտ դեղ ունենք, խեղճերս իրար միս են ուտում եւ այնպես որ չենք կարողանում շունչել քաշել, մեկը ընդեղից է քաշում, մեյուսը ընդեղից է քաշում եւ խեղճ ժողովուրդը Հայաստանը մեծ ազգերին խաղալիք է դարձել, ոնց ուզեն ֆռռացնում են։ Բայց պիտի գա այդ ժամանակը, երբ նրանց ժամանակը պիտի վերջանա։ Ուր է Բաբելոնը, խնդրեմ, ուր է Ասերոստանը, այդ հզոր երկիրները ժամանակին, որ իրենց վախն էին տալիս, ուր են, չգան։ Եվ շատ ազգեր եղել են եւ անհետացել են եւ պիտի անհետանան։ Եվ որ երկինքի հավիտենական թակավարությունը հաստատվի երկրի վրա, վերջացավ, այն քարը լերից փրցվեց, արձանի ոտքերին հարվածեց, որը սատանայի ամբողջ կարույցն էր եւ ինչ արեց, գալի մղեղի պես ասում է, հովը արավ դարավ, նրանց ուր լինելն էլ հայտնի չեղավ, բայց արցանի հարվածող լերը, քարը, մեծ լեր եղավ եւ բոլոր երկիրը լցրեց։ Իսկ մարդիկ կարծում են, որ դա քրիստոնեությունն է, քրիստոնեությունը չէ։ Դա դեսանելի թակավորությունն է Հիսուսի, որ պիտի գա ու երկրի վրա պիտի հայտնվի։ Ուրեմն ժամանակ սահմանված է։ Հրեշտակը երդում արեց Հավիդյանը Սավիդենից կենդանի եղողի վրա, թե ալ ժամանակ պիտի չլա։ Ինչ պիտի լա։ Ահա 7-րդ հրեշտակին ձայնին օրերը, երբ փողը հնչեցն է, Աստծո խորհուրդը պիտի գադարվի, ինչպես իր ձարաներուն մարգարեներուն ավելի ստվավ։ Աստծո խորհուրդը պիտի գադարվի։ Աստծո խորհուրդը պիտի գադարվի, մենք գիտենք, որ եկեղեցին խորհուրդ է, չէ՞։ Բայց այստեղ հիշված խորհուրդը եկեղեցին չէ, որովհետև եկեղեցիի խորհուրդը, մենք գիտենք այդ խորհուրդը, Հիսուսի մարմինն է, Հիսուսի մարմինն է, հարսն է Հիսուսի,
հարց ու փեսա, ժամանակը պիտի գա, եկեղեցին պիտի ապշտակվի վեր։ Հայտնության գրքի 4-րդ գլխից հետո մենք ասեցինք, որ այլևս եկեղեցին չենք տեսնում, չէ, չգա նա այլևս։ Եվ դարձյալ, եկեղեցիի խորուրդը 5 դագարանի մարգարեներին հայտնված չէր, նրանք չգիտեին եկեղեցիի մասին։ Ոչ ոք չգիտեր։ Առաջի անգամ Աստված հաջեցավ Բողոս Արաքյալին հայտնել, այդ արժանի մարդը։ Բողոս Արաքյալին հայտնեց այն խորուրդը, որ ասում է ծածկված էր հավիգենական դարերից ի վեր, հիմա հայտնվեցավ։ Եվ Աստված եկեղեցիի միջոցով շատ խորուրդներ է հայտնում երկինքը եղող իշխանություններին և պետություններին։ Նույնիսկ հրեշտակները ակնկալուց նայում են, թե այստեղից ինչ է խոսվում, եկեղեցիներից ինչ է խոսվում, Աստված Աստծո հոգին ինչ է հայտնում եկեղեցիի միջոցով։ Նրանք միգուցե նոր-նոր բաներ են տեսնում, որ ինչ որ Աստված եկեղեցիի միջոցով արել է և անում է։ Բայց այս խորուրդը մենք տեսանք Աստված իր մարգարեներին, ծարաներին հայտնեց։ Այս խորուրդը եկեղեցին չէր ուրեմն։ Ուրեմն ինչ էր այս խորուրդը։ Այս խորուրդը սատանան գործանելու և Աստծո թագավորությունը երկրի վրա հաստատելու խորուրդն է։ Նաև միևնույն ժամանակ մարդկանց փրկության խորուրդն է։ Երբ որ 7-րդ փողը հնչվի, Աստծո խորուրդը պիտի կատարվի, այսինքն սատանան պիտի գործանվի, Աստծո թագավորությունը պիտի հաստատվի երկրի վրա, և ընկած, գործված, չարչարված, ապականված մարդկությունը վերջնականորեն պիտի փրկվի։ Այ, մենք սրան ենք փափակում, սրան ենք փափակում, ասում ենք, մենք Տեր Իսուս ջան, արի, մենք այդ օրվան ենք սպասում, ինքն էլ ասում է, որ եղբայրներս, քույրերս, աղոտ կարեք, որ շուտով գամ, և այն, որ գլսե, թող ասա, եկուր Տեր Իսուս։ Հաճախ գիտեք, երբեմն մարդիկ մտածում են, որ Իսուս եկավ մեղավորը փրկելու համար, ճիշտ է, բայց միայն դա չի, միայն դա չի, միայն մեղավորը փրկելու համար չէ, Հիսուս եկավ նաև սատանայի գլուխը ջախջախելու համար, դա շատ կարևոր է, Աստծո համար շատ կարևոր ծրագիր է դա, այս երկու խորուրդները չես կարող առանձնացնել, մեկը մյուսի հետ սերտ կապ ունի, սերտ կապ ունի։ Որովհետև դուք տեսնում եք սատանան ինչ արեց, ինչ արեց, Աստծո բադիվի հետ խաղաց, Աստծո անվանը անբատվություն բերավ, երկիրը սատանայի բարձրությամբ լցվավ, անհավատությամբ լցվավ, Աստծո անվանը առանց վախնելու հայհոյում են, ինչեր ասես շնանում, դիեզերքը ապականությունով լցվեց, մարդկային սերունդի արյունը փոխվեց չար հրեշտակների հետ հարաբերվելով։ Աստված չի կարող պահել այս բանը, Աստված չի կարող հանդուրժել դիեզերքի մեջ մնայուն չարությունը գոյատևի։ Դիեզերքը պետք է, որ մաքրվի, պետք է, որ մաքրվի։ Եվ Հովհաննու առաքյալ իր թղթի մեջ գրում է, սրա համար ասում է, Աստծո որդին հայտնվեց, որպեսի սատանայի գործերը քանդի։ Եվ գործ առաքելոցի մեջ ասում է, որպեսի սատանայից տանջվածներին էլ ազատագրի։ Ուրեմն այս երկու բաները շատ կարևոր են։ Ես ճիշտը, որ ասեմ, բավական
կան մեկնության գրքեր բաներ նայեցի այս խորհրդի մասին մամերը ինձ սադարան գրեթե չեն հիշում մի մեկ տեղ դենց մի քիչ հանդիպեցի որ այդ մեկնությունները դավ ընդհանրապես չեն հիշում թե չեն ուզում խորանալ թե չգիտեմ ինչ որ է Ուրեմն խորուրդը իր մեջ ընդգրկեց երկու տեսակի ծրագիր։ Չմոռանանք սա։ Սատանայի գործանումը եւ մարդու փրկությունը։ Այս կարևոր բաները։ Աստծո խորուրդը այն է, թե ինչու Աստված թույլատրում է Սատանային մարդու անգման պատճառ լինելու։ Որի հետևանքով ինչ եղավ աշխարհ մտավ մեղքը, թշվառությունը եւ մահը։ Ուրեմն Աստված թույլ ադրեց Սատանային, որ մարդուն խապի։ Աստված գիտեր, որ Ադամը պիտի խապվեր, բայց իր ծրագիրը այդ էր որոշել։ Աստված հինգ դագարանի մարգարեներին հայտնեց, որ ճիշտ ժամանակին բացահայտելու է այս խորհուրդը։ Իրոք մենք եթե գարտանք մարգարեությունները, մենք կտեսնենք այս խորհուրդի գադարման մասին շատ բաներ կա մարգարեությունների մեջ, լեցուն։ Եվ ինչ է ասվում այնտեղ, ասվում է, որ նախ մեղք Թշվառություն մա պիտի գա, բայց ի վերջո Աստված խոստանում է բարի խաղաղ մի լուսավոր աբակա, որ պիտի հայտնվի, որ մարդիկ ապրեն հավիտյանս հավիտենից երջանիկ։ Այ մենք դրան ենք սպասում։ Մենք չենք հավատում, որ Աստված մեզի առողջություն դա, մեզի Աստված հաջողություն դա, որ մեր երեխաները երեխա ունենան, մեր թորնիկները ամուսնանան, այս անեն, այն անեն, չարեն, բայց մեզի։ Մենք մի լուրջ բանի ենք հավատում, լուրջ բանի։ Այդ բոլոր բաները գլնեն էլ, գանցնեն էլ, էլի էլ գգան։ Եվ Հիսուս ասեց, դուք երկինքի արքայությունը, արդարությունը փնտրեք, մի մտածեք, թե ինչ եք ուտելու, ինչ եք հագնելու, այդ բոլոր բաները Աստված գիտի, որ ձեզի պետք է։ Եվ այդ բանը կարող է Աստված քեզի դա, հաջողություն դա, աշխատես, ուտելիք, հագնելիք, ամեն բան ունենաս, բայց կարող է վաղը նորի չունենաս։ Բայց երբ որ Աստծո արքայությունը գա երկրի վրա եւ նրա արդարությունը գա, այլևս վաղ չկա, ուտելու խմելու համար հոգ չկա, թշնամից վախենալու արձակումներ եւ այդպիսի բաներ չկան այլևս, պիտի վերջանա։ Ուրեմն մենք հավատում ենք լուրջ մի բանի, Աստծո թագավորությանն ենք հավատում, որպեսզի գա, երկրի վրա աստատվի, սատանան գործանվի, չար աշխարհը գործանվի, չարերը գործանվեն, Աստված դիեզերքը մաքրի երկինքն էլ երկիրն էլ եւ հավիտենական արդարությունը գա երկրի վրա։ Ին ցանգալի բան պիտի լինի սա։ Այդպեսի եղբայրներ քուրեր, այդպեսի եթե սխալ եմ ասում, ասեք, չէ, ինչ ես խոսում եղբայր։ Գիտեմ, որ դուք սիրում եք դա, եւ մենք դրա համար ենք եկել, եւ մենք պիտի գանք, եւ մենք պիտի շարունակենք, եւ մենք Տերոջի համար պիտի ապրենք, եւ եթե չենք մինչեւ հիմա, այդպես պիտի լինենք։ Երբ 7-րդ փողը հնչվի, Աստծո խորհուրդը գադարվելու է։ Այսինքն ինչ էր Աստծո խորհուրդը, Սատանայի գործանումը, մարդու փրկությունը, 7-րդ փողի հնչվելու ժամանակ այդ խորհուրդը պիտի գադարվի, որտեղ այլ ժամանակ չկա, ավարտվեց ժամանակը։
մենք 5-րդ գլխի գնիկների ժամանակ, երբ որ գնիկը բացվեց, մենք այնտեղ գարտում ենք հետևյալը, այնտեղ ասում է, որ ով դեր, մինչև երբ մեր արյան վրեժը չես առներ, եւ նրանց ինչ ասվեց, մի քիչ էլ սպասեք, մինչև ձեր եղբայրներն էլ ձեր նման լինեն։ Բայց հիմա էլ մի քիչ էլ սպասեք չկա, այլ ժամանակ չկա։ Սա նշանակում է, որ Նեղուկյան շրջանի ավարտին արդեն Արմագեդոնի պատերազմը վերջացած, բարդված եւ ամեն բանին վաղճանը հասած։ Ես կարևոր եմ գտնում, որ սատանայի մասին մի քիչ խոսեմ։ Ես սատանայի մասին գիրք ունեմ, չէ՞։ 6 քարոզներ կան այնտեղ, սատանայի անցյալը, այսինքն սկիզբը, ներգան եւ գալիքը, անցյալը ինչ պիտի լինի, կարտացել եք։ Սատանայի գիրքը կարտացել եք։ Քանի օքի է կարտացել, ընտրում եմ ձեզ պարտացրեք, 1, 2, սատանայի գիրքը 3, 4, 4, 5, մնացածը չեն կարտացել, ուրեմն չգիտեք, չգիտեք։ Այնտեղ սատանայի մասին այնքան ընդարձակ բան կա գրված, որ դուք ուրիշ տեղ չեք հանդիպի։ Ես չեմ հանդիպել, չգիտեմ, սա գովելու բան չի, բայց ինչ-որ ճշմարտությունն է, այդ եմ ասում։ Ես այսօր այսքանով պիտի վերջացնեմ գալ առիթով, սատանայի մասին պիտի խոսեմ այդ գրքից, որպեսզի տեսնենք, թե ինքը ինչպես սատանա եղավ, ինչպես եղավ, որ ինքը իրեն Աստծո դեղ դրավ, եւ Աստված էլ ստիպված եղավ նրան անդունդի մեջ բայելու, անդունդի մեջ։ Այդե, դեր օրդն է եղբայրակցությունը, Քրիստոսասիրած եկեղեցին, նրանք, որ այս սիրելի Հիսուսը չունեն, մի ժամանակ դող ընդունեն, քանի որ փորձանք չի եղել իրենց գլխին։ Աստված օրդնի, ամեն։